Ողջույն հարազատներ ջան, խնդրեմ միացեք։ Բարև, բարև, բարև։ Հարազատություն ջան, եկեք միացեք, սկսենք։ Տեսնենք ինչ ա կատարվում մեր երկրում կամ դրսերում։ Այլ տեղեր։ Հատ տեսնեմ ուր ենք, այ, չում տեսնում ես, ա, ես ենք, ողջույն բոլորի, ժողովուրջան, միատ կիսվենք, Telegram-ում կիսվենք և ուրեմն Facebook-ում, որ մեզ միանան, միատ էր Facebook տնենք, միջալուս դուք ես որ ուրեմն երբ շատ էրդ երկուս եք ստանում, ինչի համար, որտև երեկ պայ միդրած վիդյում չեք նայել։ Իսկ ես շատ կարևոր վիդյո եմ ձեր համար դրել, որ շատ, սա շատ էլ կյանքի մեջ կարևոր է։ Ժոպե հետ կա։ Հետո իվերջո իմ ապրած, այսպես ասած, պայքարներն էր երեկ ամբողջ օրը, ուզում էի վերադառնալ Եգիպտոս, այդտեղ ուրեմն։ Ահա, ժողովուր ջան, ողջունում եմ բոլորիդ, առաջին այսօր Կարեն Գյորգովիչն է։ Արգանք տրի Սավաստիկը, Կարգին Գյորգովիչ, Կարեն Գյորգովիչ, Վարդաննա, հետո Հասմիկը, Գրուզինը, ինչքան ծանոթ դեմքեր եմ տեսնում, ողջույն բոլորիդ, բարև Քրիստինե ջան, բարև Կարեն ջան, հիմա եկեք տեսնենք ինչ է գրում մամուլը այսօր, ինչ հետաքրքիր բաներ է կատարվել, ինչ հայտարար բաներ են կատարվել, ինչ է կատարվում, ինչ պետք է լինի, այսպիսի բաներ, եկեք հիմա առանց ժամանակ ոտնելու, կարդանք, սկսենք սկզբից, Հայաստանի Սահմանազատման Հանձնաժողովի հանդիպումը չի չեղարկվել կամ մերժվել, ՀԱԳՆ-ն պատասխանել է Ալիևին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլոքարտուղար Վահան Հունանյանը արձագանքել է Ադրբեջանի նախագահի Սահմանազատման և Սահմանային Անվտանգության Հանձնաժողովի աշխատանքների մասին հայտարարությանը։ Հայկական կողմը շարունակում է հավատարի մնալ ձեռք բերված պայմանավորվածություններին կյանքի կոչմանը։ Ըստ այդմ, հայկական կողմը որևէ հանդիպում չի չեղարկել և չի մերժել։ Երկու երկրների ղեկավարների Սոչիում և Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում հայկական կողմը շարունակում է պատրաստակամ լինել հանձնաժողովի աշխատանքների մեկնարկը տալու համար, ասված է Հունանյանի պատասխանում։ Ադրբեջան նախագահ Միրիամ Ալիևը մայիսի 18-ին Լիտվայի նախագահ Գիտանաս Նահոսեդայի հետ հանդիպմանը հայտարել էր, որ Հայաստանը ապրիլի 29-ին չեղարկել է սահմանների հարցով համաձայնեցրած հանդիպումը։ Ալիևը հիշեցնելով ապրիլի 6-ին Եվրամիության հովանոտակ անցկացված հանդիպման ժամանակ երկկողմ աշխատանքների ձևի խմբավորման հանձնարարությունն ասել էր, որ Ադրբեջանը ժամանակին կազմել էր իր պատվիրակությունը և պատրաստ էր այն ուղարկել, ինչը համաձայնեցվել էր հայկական կողմից, սակայն վերջին օրը ապրիլի 29-ին Հայաստանը արդեն իսկ համաձայնեցված հանդիպում չեղարկել էր, ինչը հիասթափեցնող է, սակայն ավելի հիասթափեցնող է այն, որ Հայաստանը հրաժարվել է սահմանի նոր հանդիպում անցկացումից, որն առաջարկվել է մայիսի 7-ից 11-ը։ Այսօր Հայաստանի ժամկետների հարցում նոր առաջարկներ են սպասում նման անպատասխանատու գործելաոճը շատ անհանգստացնող է։ Իսկ հայկական կողմը այս ուրեմն հայտարարությունը հերքել է։ Իսկ քանի որ խոսքը գնաց դրա մասին, ժողովուրդ ջան, մի ռոպե կներեք, ես փակեմ։ Ուրեմն ես էստեղ մի հատ ելույթ էի գրել, որ շատ հոյակապ ելույթ էր մեր պատվիրակության անդամների կողմից, ու ես ուզում եմ, որ մենք դա տեսնենք, ժողովուրդ ջան, մի վարկյան։ Մի վարկյան գտնեմ էլի, սպասեք ժողովուրդ ջան, այնքան շատ նյութեր են, չգիտեմ որից սկսեմ, որից վերջացնեմ։ Հեսա, եկեք տեսնենք։ Կոլեգա, я сопредседатель комитета
парламент Армении по партнерству с Европейским Союзом, с армянской страны. Госпожа Кальюран, спасибо вам большое за замечание и за выступление. Позвольте мне отреагировать на некоторые заявления, которые прозвучали из уст азербайджанских делегатов, заявления по поводу конфликта, по поводу мира. Я не помню уже, сколько раз азербайджанские коллеги повторяли это. Видимо, они пытаются сами себя убедить в том, что этот конфликт не закончен. Да, действительно, конфликт нельзя закончить, заявив просто о том, что он закончен, и не устраняя при этом его причины. Говоря о причинах возникновения конфликта в Нагорном Карабахе, хочу сказать, что они все еще здесь, они не устранены. Мне кажется, эти причины стали еще глубже, еще сильнее. Ненависть в Азербайджане, ненависть в адрес армян, ненависть против армян, армянской культуры, вообще всего, что связано с Арменией, к сожалению, становится все сильнее, ситуация все хуже и хуже. Ադրբեջանը այդ ընթացքում մատելություն ասերմանում հայերի նկատմամբ ամեն ինչ ինչ-որ կապած է հայերի հետ, նաև հայկական մշակույթի հանդեպ եւ ավելի է վատանում այդ իրավիճակը։ И вот недавнее доказательство этого создание комитета, в задачи которого входит ликвидация армянских надписей в церквях, которые якобы появились там вместо албанских надписей. Я не очень понимаю, что имеется в виду и что в этом смысле имели в виду наши азербайджанские коллеги, о чем они думали, но очевидно, это будет происходить. Я хотел бы проинформировать наших европейских коллег об этом. Ասմահայց դրա փաստարկներից մեկն էլ նա, որ հայկական բոլոր եկեղեցերի վրայից վերացնում են հայկական գրությունները, մտհամասելով, որ դրանք աֆղանական են առաջ եղել, հետո է հայկական եկել, դրա համար հանում ենք հայկականը։ То есть очевидно то же самое, что случилось в Нахичеване с армянскими надгробиями, многие из которых появились еще в 8 веке, вплоть до надгробий 19-20 века, ждет и эти надписи. Их просто разрушили и выбросили в реку. Это было в 2003-2004 годах. Ասմա 2003-2004 թվականին էլ ասմա նույն բան արեցին Նախիջևանում, երբ որ բոլոր գերեզմանքները կոտրեցին եւ գցեցին գետը. Вы говорили о южнокавказской Хиросиме, о чем-то таком. Посмотрите на этнографическую карту. Вы говорили про мультикультурализм. Что это за Хиросима? 200 тысяч армян, которые там живут. Согласно советской переписи населения, около 500 тысяч армян проживали на территории Азербайджана. Где они сейчас? Не учитывая, конечно, армян в Нагорном Карабахе. Баку, Сумгаит, например. Где эти армяне? Куда они? Ասմա ինչի՞ չեք խոսում Հերոսիմայի ցեղասպանության մասին նկատում։ Հերոսիմայի մասին, որ կատարվեց հենց Ադրբեջանում, ասումա 500 000 հայեր, ասումա ապրում Ադրբեջանում, ուր են այդ հայերը, ասումա։ Որտեղ են նրանք։ Զելիս։ Ադրբեջան մուլտիկուլտուրная страна, да, где тогда эти армяне? Простите, но не понимаю, что вы делаете. Вы пытаетесь сами себя в этом убедить или других в этом убедить? Ինչ եք ուզում ադրբեջանցի պատվիրակություն դուք անեք, ուզում եք ինքներդ դրանում համոզվեք, թե ուզում եք ուրիշներին համոզեք։ И в заключение, позвольте мне сказать, что добиться мира необходимо, но мир очень хрупкий. И именно на территории Европы велись самые жестокие кровавые войны в человеческой истории. Конфликт нужно решать путем взаимного уважения, уважения прав другого, прав человека, права на жизнь, права на собственность. Гарантировано ли армянам на территории Азербайджана право на жизнь, на собственность? Мне кажется, нет. Потому что вы сейчас не найдете армян, которые живут по азербайджанским законам, будь то в Баку или в других городах. Они все исчезли. Поэтому я предлагаю вам задуматься над этим. И, пожалуйста, учитывайте это, пытаясь решать текущие проблемы, предлагая решение этих проблем. Пожалуйста, учитывайте эти нюансы. Спасибо за внимание.
Եվ ասում է, այսօր դուք չեք գտնի ոչ մի հայի, որը Ադրբեջանում է ապրում, ուրտեղ են նրանք, անակ անհետացել են, ասում է։ Ես խնդրում եմ այս նյուանսները հաշվի առնեք, երբ որ դուք շարունակեք ասվա բանակցություններ է այս թեմայի հարցով։ Այս կզում ասի Ադրբեջան միշտ էլ ատելությամբ լցված երկիր ա եղել։ Շատ փայլուն ելույթ ունեցավ Հայաստանի պատվիրակությունը, դրա համար ես ուզեցա, որ դուք դրա մասին անպայման իմանաք։ Հիմա ասենք Ամուտալի էջերին մի քանի բաներ, ուրեմն Արցախի ներողություն, այս սպասեք, սպասեք, հաստեմ ձեզ։ Օքեյ, Արցախի հանրապետության 159 քաղաքացի ՀՀՊ-ի բյուջեից խափիությամբ ավելի քան 47 միլիոն դրամ է ստացել։ Արցախի հանրապետության 159 քաղաքացի ՀՀՊ-ի բյուջեից խափիությամբ ավելի քան 47 միլիոն դրամ է ստացել։ Այս մասին հայտնում է Արցախի դատախազությունից մանրամասնելով։ 2020 թվականի նոյեմբերի 21-ին ՀՀ կառավարության կողմից ընդունվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի հանրապետության կողմից Արցախի հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողությունների հետևանքով Ադրբեջանի վերահսկողության տակ անցած համայնքներում հաշվառված կամ փաստացի բնակված քաղաքացիների աջակցություն միջոցառումը հաստատելու մասին որոշումը, որի իրագործման ընթացքում թույլ տված ենթադրյալ չարաշումների դեպքում ադեպքի արդիվ ԱՀ իրավապահ մարմինների կողմից հարուցվել է քրեական գործեր։ Ուրեմն հիշալ գործերի իրականացման նախաքննության ներկափորձում փուլում ձեռք է բերված ապացուցական տվյալներով հիմնավորվել է, որ ընդհանուր 159 ԱՀ քաղաքացի, չունենալով ՀՀ կառավարության հիշյալ որոշմամբ ծամանված աջակցություն ստանալու իրավունքը, նշված որոշման սխալ մեկնաբանմամբ և կիրառման արդյունքում ներառվել է շահառուների ցանկում և ստացել հատկացվող 300,000 դրամի չափով աջակցությունը։ Այսպիսով ՀՀ պետական բյուջեից որպես սոցիալական աջակցություն ավելի է վճարվել ընդհանուր 47,700,000 դրամ գումար։ Հիշալ գումարի մի մասը քաղաքացիների կողմից կամովին հատուցվել է, իսկ մնացյալների վերաբերյալ հաղորդվել է ՀՀ իրավասու Մարմնին անհիմն հատուցված հարստացած անձանց նկատմամբ գույքի պահանջ ներկայացնելու հարցը քննարկելու համար։ Հետո կասեն, տեսեք ինչ են անում, մեր ձեռիս տուն են վերցնում, բայց ոչ են ասում, էլ որ խափիությամբ է 300,000 ստացել, ու չեն հանձնում հետ Հայաստանի հարկատուների հաշվին, խափիություն են անում։ Վերահիշալ քրեական գործերով նախաքնությունը շարունակվում է։ Միջալոցը ստեղ մի հատ լավ էս էլ կարդանք նոր։ Վարչապետն աշխատանքային այցով կմեկնի Բրյուսել, նախատեսվում է Փաշինյան Միշել Ալիև հանդիպում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մայիսի 22-ին աշխատանքային այցով կմեկնի Բրյուսել, նույն օրը վարչապետն առանձնազրույց կունենա եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Բրյուսելում նախատեսվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլիա Մալիևի եռակողմ հանդիպումը։ Խնդրում եմ ժողովուրդ ջան, անպայման աղոթեք, սա շատ կարևոր հանդիպում է։ Եվ մեզ պետք է աստու աջակցությունը այստեղ։ Միջև այս թեմային անցնելը, մի հատ էստեղ ուրեմն այս Հակոբ Բադալյանի ասաց է, այս թեմայի շուրջ Հակոբ Բադալյանը գրել է, Արթուր Թովմասյանը կոչը հորդորով դիմել է, այսպիսի վերնագիր կարդացի, մտածեցի շարունակությունը հետևյալն է, Արցախի հանրակրթական ուսումնական հաստատությունների աշխատակիցներին խնդրել ու պահանջել, որպեսզի նրանք ձեռնպահ մնան իրենց քաղաքական հայացքները անչափահաս, հատկապես մանկահասակ տարիքի աշակերտների վրա պրոյեկտելը գործողություններից, բայց պարզվեց, որ Արցախի ԱԺ նախագահը կառավարությանը դիմել այլ հարցով, ընդ որում առանց ցեղնանքի եմ ասում, դարձյալ կարևոր հարց է, որտեղ վերաբերվում է տեղահանված բնակիչների խնդիրներին, իսկ խնդիրներին վերաբերող ցանկացած հարց իսկապես շատ կարևոր է։ Միաժամանակ հուսամ, որ Արցախի ԱԺ նախագահն ու համահայկական կենացի բնույթով հայտարություններ անող խորհրդանական ուժերը, որոնք ըստ տեղեկությունների այս օրերին նաև սեփական աշխատավարձի բարձրացման հարցն են լուծում, ըստ ամենայնի Հայաստանի տրամադրվող մոտ 200 միլիարդ դրամի ֆինանսական օգնության ինչ որ տեղում ավելցուկ է տալիս, ժամանակ կգտնեն նաև երեխաներին քաղաքական դիրքորոշումների և խաղերի մեջ ներքաշող ուսուցիչներով զբաղվելու համար։ Պետք է հուսալ նաև, որ խնդիրն անդրադառնալու ժամանակ կգտնի նաև Արցախի մարդի իրավունքի պաշտպանը, որովհետև այն ինչ անում են հայտնի տեսակության ուսուցչուհին, անգամ ոչ միայն երեխաների իրավունքի պաշտպանության, այլև ազգային անվտանգության հարց է, ինչպես Արցախի Հայաստան երկխաղաղական գործընթացներում ներգրավելու ցանկացած դրսևորում, նվազագույնը հաշվի առնելով Հայաստանում հանրային տրամադրությունների ակնառու հարաբերակցությունը։ Ժողովուրդ ջան, հիմա ես կասեմ, որ ձայնագրության մասին է խոսքը, քանի որ ես 3 չեմ եղել, դա 3 է եղել, ես հիմա կգտնեմ ու տեսեք, մի վարկյան, գտնեմ այդ ուրեմն վիդեոն, մի վարկյան։ Խայտառակ անբարականություն է Ստեփանակերտում մանկասակ երեխաներին ստիպել գոռալ Նիկոլ Դավաճան և երդվել վրեժ լուծել։ Գերտվում է, որ բոլոր դավաճանները կպատժվեն։
Nikonde, kolun patasanen ais metradelakche. Nikonde, dolor patasanen talu. Of kervot putin abo. Dolor. Yes, bume. Yes, bume. Yes, bume. Yes, bume. Nikonde, damachan. Այսպեսի բան է։ Իմիջիալոց ես ամի հատ էսի ես ջնջեմ, ներողություն, որ ստե շատ չհավաքվելի, մոտս գտնենք մի բան, վրաս գտնենք։ Ուրեմն էստեղ Վահագն Ալեքսանյան այս թեմայով գրել էր. Սարսուրով նայցի, թե ինչպես են Արցախում Ստեփանակերտում երաշտական դպրոցի ուսուցիչը մանկասակ երեխաներին շահագործում իր քաղաքական պիղծ նպատակների համար։ Ինչպես է ստիպում նրանց զազրելի քաղաքական վանկարկումներ անել և վրեժի երդում տալ, վրեժի, հայից։ Իսկ ինձ փոխանցեցին, որ ուսուցչու ազգանունը Քոչարյան է, և նա ազգակցական կապ ունի Ռոբերտ Քոչյանի հետ։ Երեխաներն երաշտական դպրոցի իր սաներն են, այս տեղեկությունը ամբողջությամբ ստուգված չէ, բայց հայտնողը վստահելի մարդ էր։ Ուզում եմ պարզ հստակ առանց այլևալությունների ասել, որ դեպքը համարում եմ երեխաների էքսպլուատացիա և անբարականություն։ Հրավիրում եմ ՀՀ-ի Մարդու Եղբայրի Պաշտպանության և Արցախի Մարդու Եղբայրի Պաշտպանության և պետական գերտեսչությունների ուշադրությունը դեպքին և սպասում հստակ արձագանքի։ Տարիներ շարունակ խոսել բարձրաձայնել ենք Ադրբեջանում մանկասակ երեխաների շրջանում ատելության, հայատիացության քարոզի մասին և հիմա նույնը տեսել Արցախում ուղղակի անթույլատրելի է։ Արցախի մեր փոքրիկները պիտի զերծ մնան ուսուցիչների այս տեսակ ոտնձգություններից։ Ոնց է հնարավոր այնքան փոքրոքի լինել, որ այս լույս երեխեքի ներքաշես այդ կեղտի մեջ, գրել է ուրեմն Վահագն Ալեքսանյանը։ Այս թեմայով էլի ունեմ մի քանի ուրեմն թեմաներ, բայց երևի թե մի քանի այլ թեմաներ լանդադրանք։ ԱՄՆ-ում հազդարու է օգնել հայ ժողովրդին ժողովրդավարական ապագա կառուցելու գործում դեսպան Լին Թրեյսին Արմեն Փրեսին։ Միացյալ Նահանգները շատ բարձր է գնահատում Հայաստանի հետ ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա խրախուսված փոխգործակցությունը և շարունակում է հայ-ամերիկյան հարաբերությունների հետագա դրական շրջընթացը շարժընթացը նախանշել։ Հանրապետությունում և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև դիվանագիտական հարաբերությունների հասունանման 7-րդ հոբելյանական տարեդարձի կապակցությամբ ՀՀ-ում ԱՄՆ-ի արտակարգ և լիազոր դեսպան Տիկին Լին Թրեյսին բացառիկ հարցազրույց է տվել։ Արմեն Փրեսի պետական լրատվական գործակալությանը խոսելով Հայաստանում իր դիվանագիտական առաքելության նախկին և ներկա փորձի երկրից ստացած իր անձնական տպավորությունների հայ-ամերիկյան հարաբերությունների ողջ օրակարգի առնչվող կարևորագույն հարցերի տարածաշրջանում և միջազգային զարգացումների մասին։ ԱՄՆ դեսպանը մանրամասն անդրադարձել է Հայաստանի Միացյալ Նահանգների հարաբերությունների վերջին 30 տարվա ընթանուր դինամիկային, դրանց հեռանկարներին և կարևոր տեղեկություններ է հաղորդել երկկողմ հարաբերությունների ընթացիկ զարգացման մասին։ Դեսպան Թրեյսի խոսքով Միացյալ Նահանգները հանձնառու է աջակցել, այսի շատ կարևոր է ժողովուրդ ջան, Միացյալ Նահանգները հանձնառու է աջակցել Հայաստանի ժողովրդավարական և տնտեսական բարեփոխումների օրակարգին և լինել Հայաստանի գործընկերն այդ նպատակներին հասնելու համար։ Մենք հանձնարու ենք օգնել հայ ժողովրդին կառուցելու այնպիսի ապագա, որի հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն ու այդ ճանապարհը, որ հայ ժողովուրդը ընտրեց 2018 թվականին և մեկ անգամ ևս վերահաստատեց 2021-ին խորհրդանական ընտրությունների ժամանակ, ասել է Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանը։ Նա նաև ուրիշ հայտարարություն էլ արել, որտեղ ասել է, որ Արցախի ժողովուրդը ինքը պիտի ընտրի իր բանը։ Ոնց էր ասել, մի րոպե։ Լավ, հեսա կկարդանք ասեմ, իր ոնց որ իր ժողովրդավարությունը, իր օրակարգը էլի այսպես ասած, այսինքն չեն կարող իրան թելադրել Արցախի ժողովրդի իրավունքների հստակ դիրքորոշման աջակցություն է այդ արտահայտությունը։ Ուրեմն այդ առումով էլ էլի մի քանի ուրիշ բաներ էլ ունենք, հա, կարծիքներ, եկեք դա էլ կարդանք նոր։ Ուրեմն Արման Բաբաջանյանը գրել է այդ առումով. Չավուշօղլին ԱՄՆ-ում է։ Ինչ որ չտեսա, որ ԱՄՆ-ի հայ դատի Վաշինգտոնյան ակտիվիստները բողոքի ակցիա անեին Թուրքիայի դեսպանատան դիմաց, ընդդեմ Թուրքիայի ագնախարար ԱՄՆ կատարած այցի։
տենց համաձայնեք Չավուշօղլու բոլոր տեսակետներին, հայտարությունների հետ, թե Արցախյան 44-րդ պատերազմը Ռուսաստանի թույլտվությամբ ներքաշված Հայաստանի ճշնամին երկրի ագնախարդեմ ակցիա եւ Մոսկվան չէր արտոնել, ինչպես թույլ էր տվել սեփական երկրի ագնախարարի եւ դեսպանի դեմ ամենաքստմնելի ակցիաներն իրականացնել դեսպանատան դիմաց եւ ԱՄՆ-ի պետական մարմիններում։ Դու Վաշինգտոնում հայդատի գրասենյակը պատմի, թե վերջին 1 տարում քանի անգամ է հետապնդել Ադրբեջանի եւ Թուրքիայի դեսպաններին եւ այդ երկրի այցելող թուրք եւ ադրբեջանցի պաշտոնյաներին եւ քանի անգամ է նույնն արել հայաստանցի պաշտոնյաների եւ այդ երկրում մեր դեսպանին, որ մեր ժողովի համար էլ ամեն ինչ պարզ ու հստակ լինի։ Ուզում ասի ոչ մի ակցիա Թուրքիայի ադրբեջանցի դեմ, բայց հայերի դեմ լիքը ակցիաներ են արել հայդատի գրասենյակի եւ դաշնակցական գրասենյակների ակտիվիստները, մենակ հայերի դեմ, ուրախալի եղեք, ոչ թե թուրքերի եւ ադրբեջանցիների։ Լովա Եղիազարյանը գրել է ԱՄՆ-ի դեսպանի հայտարարությունից հետո ռևանշիստական ողմակի ողորմոսներին միացել է դաշնակցերի ջոկատներից մեկը՝ հայ դատի հանձնախումբը, որ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենին կոչ է անում հետ կանչել Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Լին Թրեյսին։ Սա նշանակում է, որ դաշնակցերի ձեռնատու չէ Հայաստանի ժողովրդական վարածումը եւ այդ ուղությամբ ԱՄՆ-ի սատարումը։ Վարչապետի նկատմամբ պաստահման ատելությունը նրանց մղել է հակապետական գործողությունների, որը Ֆրանսիայի հրապարակից դաշնակցերի կեղտոտ ձեռքերով տարածում է նաեւ աշխարի տարբեր ծայրեր, գրել է Լովա Եղիազարյանը։ Հա, հեսա։ ԱՄՆ-ն ճանաչում է Լեռնային Ղարաբաղի բնակչության դերակատարումը իր ապագա որոշելու հարցում։ Ռուսաստանը Արցախի ապագան տեսնում է Ադրբեջանի կազմում։ Արցախ փրկող այս խելագարները հայհոյում են ԱՄՆ-ին ու լիզում ռուսական սապոկը։ Իդեպ իշխանիկը հայտարել էր երեկ նաև, որ ուրեմն իրանց գործընկերը Ռուսաստանն է, իսկ համագործակցելու են Ամերիկայի եւ Եվրոպայի հետ։ Այսինքն Ամերիկա սատարում Արցախի ժողովրդի ինք իրականքավիճակը որոշելու ուրեմն ընթացքը, իրանք հետ են ուզում կանչեն, հայդատի գրասենյակը դիմում է, որ հետ կանչեն այդ դեսպանին, իսկ Ռուսաստանը, որ ընդունում Ադրբեջանի ուրեմն ամբողջականությունը, իրանք հայտարում են, որ նա իրանք գործընկերն է։ Ամեն ինչ պիտի իմանաք այս ընդդիմության մասին։ Սա է ամբողջը, ժողովուրդ ջան, ընդհանրապես մի երկու նախադասության մեջ։ Շարունակենք։ Так. Չեն լինելու ոչ արտահերտ ընտրություններ, ոչ էլ վարչապետի հրաժարական, Տարոն Չախոյան։ Տարոն Չախոյանը գրում է. արտահերտ ընտրություններ անցկացնելու մասին լուրջ դեմքով խոսացող Իշխան Սաղաթելյան պետք է հիասթափեցնեմ։ Չի լինելու ոչ արտահերտ ընտրություններ եւ ոչ էլ վարչապետի հրաժարական։ Ստիպած եմ հիշեցնել օրեր առաջ արած հայտարարությունը։ Վարչապետի հրաժարականի արտահերտ ընտրություններ մասին կես լուրեր տարածողներն ավելի շուտ սեփական ծոտրակը կտեսնեն, բայց հրաժարական չեն տեսնի։ Վերահաստատում եմ, այս երկիրը որբի գլուխ չէ, որ ամեն տարի հրաժարական ու արտահերտ ընտրություն պահանջեք։ Ինչու է ԱՄՆ-ն աջակցում Հայաստանի իշխանություններին։ Ինչ շատ են հարցնում, թե ինչու է ԱՄՆ-ն աջակցում Հայաստանի իշխանություններին։ Առաջին, մեր տարածաշրջանում ամերիկյան աշխարհակահաղթական թիվ 1 առաջնահերթությունը Ռուսաստանի տարածաշրջանից, եթե ոչ ամբողջապես, դուրս մղելն է, ապա գոնե ազդեցությունը ռեալ հակազդելն է։ Հակազդեցության քաղաքականությունն իհարկե վերաբերվում է բոլոր այն տարածաշրջաններին, որտեղ այս գերտերությունները մրցակցում են, այսինքն ամբողջ աշխարհին։ Բնականաբար մեր տարածաշրջանում ԱՄՆ Ռուսաստանի հակակշիռ չի կարող ձևավորել Իրանի միջոցով։ Այև այդ հարցում ունի միակ մեկ դաշնակից, դաշնակիցը Թուրքիան է, ԱՄՆ-ն վատագույն այնուհանդերձ դաշնակիցը։ Բայց դաշնակիցը թշնամու լավն է։ Պատմության մեջ առաջին անգամ Հայաստանում կա իշխանություն, որ պատրաստ է միակողմանի եւ գլոբալ զիջումների հաշվին ձևավորել այնպիսի միջավայր, կամ արդեն ձևավորել է, որը հնարավորություն կտա Թուրքիային ներդաշնակցելով Հայաստան բարձրացնել սեփական դեր ամբողջ հարավային Կովկասում եւ ռեալ հակակշիռ ստեղծել Ռուսաստանին։ Դրա համար էլ ԱՄՆ-ն աջակցում է հայ-թուրքական հաշտեցմանը սկսած 1992 թվականից, այսինքն օրակարգը համակտում է ավելի քան երթևէ։ Սա Հայաստանի իշխանությունների աջակցելու միակ պատճառը չէ, բայց այս օրինակը կիրառելի է նաեւ այլ ուղղություններով, հաշվառելով առաջին կետում շարադրված թեզը։ Չնայած ես այդքան էլ համաձայն չեմ այս տեսակետի հետ, որտեղ հակառակը մենք տեսնում ենք, որ Թուրքիայի շուրջ բավականին մեծ չեփեներ կան, ու կարամ ես դաժե մի քանիսը կարդամ դրանցից, քանի որ խոսք գնաց Թուրքիայի մասին։ Իրոքե։
Գերմանական մամուլը Էրդողանը մի խաղամոլ է, որ սիրում է օգտվել ճգնաժամերից։ Եթե արդեն գրում են սրա մասին սենց բաներ, ուրեմն իրա հեղինակությունը զրո է հավասարվել։ Գերմանական մամուլում մեր զարձականք է ստացել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հայտարարությունը Ֆինլանդիա և Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հեռանկարի վերաբերյալ։ Այս արձագանքները լուսաբանել են թուրքական լրատվական կայքերի կողմից։ Գերմանական մամուլի հրապարակումներում կարծիքներ կան այն մասին, որ Թուրքիայի նախագահ Էրդողանը վետո կդնի ՆԱՏՕ-ի անդամակցելու Ֆինլանդիայի և Շվեդիայի դիմումների վրա։ Ռուսաստանի կողմից Ուկրաինայի վրա հարձակումը դիտարկելով որպես արևմուտքի նետված մեծագույն մարտահրավեր, գերմանական մամուլը նշում է, որ արևմուտքը համախմբել է Լիովին և ցույց տվել իր միասնականությունն ու ամրությունը։ Այս համատեքստում ըստ հրապարակումների Թուրքիայի կողմից հավանական վետոն կգտանգի սկանդինավյան երկու երկրների անվտանգությունը, մասնավորապես գերմանական հեղինակային թերթը հրապարակման մեջ նշված է։ Ցավալին այն է, որ Էրդողանը շանտաժը կարող է աշխատել։ Ֆինլանդիա և Շվեդիային միանալը ՆԱՏՕ-ին չպետք է ձախողվի։ Այսպիսով մյուս կառավարությունները ստիպած կլինեն ինչ-որ բան տալ Անկարային խաղամոլին, նկատի ունի Էրդողանին, կամ քրդական հարցի, կամ սպառազինության, կամ էլ Թուրքիայի օրենքի գերակայության համակարգված ոչնչացման երևույթների հանդեպ աչք փակելու հաշվին։ Այսպիսով Թուրքիան կմնա ՆԱՏՕ-ի կարևոր գործընկերը, սակայն Թուրքիայի նախագահ ՆԱՏՕ-ի համար կշարունակի մնալ որպես անկայուն խոսուսանավող։ Գերմանական մամուլն Էրդողանին նմանացրել է մի խաղամոլի, ով սիրում է օգուտներ քաղել միջազգային ճգնաժամերից։ Եթե այսպես շարունակվի, Թուրքիայում սով է սկսվել ու իրավիճակը ծայրահեղ է։ Երկու շաբաթ է շարունակաբար արժե զրկվող թուրքական լիրայի փոխարժեքն ամերիկան դոլարի նկատմամբ մայիսի 19-ի առավոտյան հասել է 16 լիրա 1 դոլարի հարաբերական մակարդակին։ Այս շարունակական արժեզրկումը առաջինն է 2021 թվականի դեկտեմբերի 20-ից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հայտարարած միջոցառումներից հետո, որն արդյունքում վերջին ամիսներին հաջողվում է թուրքական լիրայի փոխարժեքը 1 դոլար դիմաց պահել 14.5-ից 14.7-ի շրջանակներում։ Մայիսի 15-ի կեսօրվա դրությամբ 1 դոլարի փոխարժեքը կազմեց 15.97 լիրա։ Նշենք, որ Թուրքիայի լիրան արդեն 12 օր է անկում է ապրում առաջացած ճգնաժամի և ՆԱՏՕ-ի ներսում ճգնաժամի հետևանքով, որն ավելի ստրվեց վերջին օրերին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցության դեմ առարկությունների պատճառով։ Հիշեցնենք, որ 2021 թվականի տարի վերջին դոլարի փոխարժեքը պատմական ռեկորդ է սահմանել, գերազանցելով 18 թուրքական լիրան։ Իրավիճակը կարգավորելու նպատակով Թուրքիայի նախագահը հայտարարեց տնտեսական քայլերի փաթեթի մասին, որ ստացավ դոլարի փոխարժեքը փոխանցվող ավանդերի ծրագրի անվանումը։ Այսինքն Թուրքիան միջադրությունը շատ վատ է, եւ դա չեն թաքցնում, որ իրանք աշխատում են այդ ուղությամբ եւ իրան սննկացնում են, եւ ինչքան էլ ինքը փորձի ճգնաժամից օգտվել, իրան դա թույլ չեն տալու։ Դրա համար էլ ՆԱՏՕ-ն քննարկում է նաեւ Թուրքիան ՆԱՏՕ-ից հանելու, ուրեմն խնդիրը։ Իմիջայլոց մի քանի ելույթներ եմ ուզում միացնել, ժողովուրդ ջան, թե ինչպես է նաև բռնագանձվում Ապորինի գույքը, որ օլիգարխները թալանել են Հայաստանից երկար տարիներ։ Տեսնենք մի քանի ելույթներ։ Սոնա Ղազարյան, համեցեք։ Տիկին Գալյան, շնորհակալություն ներկայացման համար։ Ես կարծում եմ, որ գործընկերոջս հարցը մասնավորապես կա վերաբերում էր արդյոք դուք 24 ժամյա ռեժիմով եք ներկայացնում նախագիծը, թե ոչ, և արդյոք զեկուցում եք հիմա բուն նախագիծը, ինչպես հասկացանք, ներկայացնում եք բուն նախագիծը, իմ հարցը վերաբերում է այն կապիտալին, որը դուրս է բերվել երկրից և ըստ էության ապորինի ծագում ունեցող գույքի ձեռքբերման կապիտալ է հանդիսացել։ Մենք վերջերս տեղեկացանք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործընթաց է սկսվել։ Ես կցանկանայի, որպեսզի դուք որպես պատասխանատու ներկայացնեք, թե Հայաստանի Հանրապետության դատախազությունը արդյոք դիմել և արդյոք այդ գումարը, որը եթե ապացուցվի, որ ապոլնի գույքի ձեռքբերման աղբյուր է հանդիսացել, դա ինչպես են, ինչ մեխանիզմով են վերադարձնելու Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Կոնկրետ գործի հետ կապված պետք է նշեմ, որ այդ անձանց մասով քննարկումները ԱՄՆ պետության գործընկերների հետ սկսվել են ավելի վաղ, քան ստորաբաժանման կազմավորումներ, այսինքն 2019 թվականներից դեռևս քրեական գործի շրջանակներում համապատասխան հարցումներ են ուղարկվել բազմաթիվ երկրներ, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և նահանգների գործընկերները պատրաստակամություն են հայտնել օգնելու Հայաստանի Հանրապետությանը այս հարցում։ Ինչ վերաբերում է
գույքի վերադարձմանը, ապա կարծում եմ դեռ այդ մասին վաղ է խոսել, որովհետև այդ պետությունում ևս որոշակի գործընթացներ պետք է իրականացվեն, իսկ վերադարձի հետ կապված քննարկումները այսօր տեղի են ունենում և կշարունակվեն ու տեխնիկական հարցեր են կարծում եմ, որ լուծում կստանան ապագայում։ Ուզում եմ հավաստել, որ դատախազությունը իհարկե ունի ներգրավվածություն այդ գործում և ԱՄՆ-ի կողմից վարույթի նախաձեռնման հիմքում ընկած է հենց դատախազության գործողությունների ամբողջությունը։ Իսկ դատախազը դիմել է, իրանք էլ ուրեմն անում են դա։ Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, մինչ մենք այստեղ քննարկում ենք այս օրենքի փոփոխության նախագիծը, օրենքի հիմնական շահառուները մաշեցնում են Երևանի ասֆալտը, ավելի շատ փորձում են մաշեցնել դեռևս եւ վստահաբար շարունակաբար անհաջող Արցախի փրկության անվան տակ փորձելով փրկել իրենց թալանածը, զբաղվելով իրենց թալանի փրկությամբ և ազատագրմամբ։ Երկու տարի է, ինչ ԱՊՆ-ի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը մտել է ուժի մեջ, և ըստ էության Տիկին Գալյան 1.5 տարի է, ինչ բուն գործընթացը պատասխան ստորաբաժանման կողմից ընդանում է և ահռելի աշխատանք է իսկապես արվել այս առումով, ինչի համար ես շնորհակալ եմ ձեզ Տիկին Գալյան և ձեր աշխատակիցներին, բայց միաժամանակ ուզում եմ նշել, որ մեր հանրությունը շատ ավելի բարձր ակնկալիքներ ունի կոնկրետ ձեր ստորաբաժանումից թալանի վերադարձի առումով և ավելի արագ տեմպեր է ակնկալում, այս առումով ես կխնդրեմ ավելի ուշադիր լինել և ավելի շատ ջանքերներ դնել, իհարկե հաշվի ենք առնում նաև այն հանգամանքը, որ ինստիտուտը նոր է և դժվար է կյանքի կոչվում և դեռ նոր մենք սովորում ենք ինչպես այս ինստիտուտը գործի դնել։ Ինչու համար է կարևոր այս գործընթացը, սա կարևորագույն գործիքներից է կոռուպցիայի դեմ պայքարի, իսկ կոռուպցիան ամենամեծ մարտահրավերն է ազգային անվտանգության և պատահական չէ, որ մենք մեր ազգային անվտանգության ռազմավարության մեջ իդենտիֆիկացրել ենք հենց կոնկրետ կոռուպցիան որպես լրջագույն մարտահրավեր և կոռուպցիայի հետևանքները մենք անմիջապես մեր մաշկի վրա ենք զգացել պատերազմի ժամանակ։ Տիկին Գալյան, դուք նշեցիք, որ 9 գործերից, որոնք ուղարկվել են դատարան, արդեն մենք ակնկալում ենք 43 միլիարդ դրամ և ես չեմ կարող պատկերացնել, թե ինչ շատ ավելի մեծ գումարի մասին է խոսքը, հիմա կավարտեմ պարոն Արշակյան, այն մյուս ուսումնասիրությունների մասով, որոնք այս պահին գտնվում են ձեր վարույթում։ Օրենքի մանրամունը խնդիրները հնարավորություն են տալիս գուցե թալանված փողերով վարձված թանկարժեք փաստաբաններին շահարկումներ իրականացնել այս օրենքի հետ կապված, և մենք որպես պատգամավորներ պետք է լավարկենք այս օրենքը և այս գործընթացները էլ ավելի արդյունավետ հուն բերենք, հարգելի գործընկերներ, բայց այն բոլոր թալանչիներին և հանցավոր խմբակներին, որոնք տարիներ շարունակ թալանել են և հիմա հույս ունեն այդ թալանը օգտագործելու միջոցով խոչընդոտել թալանի վերադարձման գործընթացը, ուզում եմ պարզ ասել, չի ստացվելու հարգելի քաղաքացիներ և դուք ինչքան շուտ հասկանաք դա, այնքան լավ, շնորհակալություն։ Այո, խորհրդան ընդունեց ԱՊՆ-ի գույքի բռնագանձման մասին օրենքի առաջին նախագիծ առաջին ընթերցման։ Շնորհակալ եմ, Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ներողություն եմ խնդրելու, բայց թեմայից շեղվելու եմ։ Լինելով Շիրակի մարզը ներկայացնող պատգամավոր, իմ պարտքն եմ համարում այս կարևորագույն ամբիոնից անդրադառնալ օրեր առաջ իրենց փրկիչ հրճակած ընդդիմադիրների Շիրակի մարզ կատարած այցին։ Այն, ինչ տեղի ունեցավ Շիրակի մարզում, քաղաքացիների կողմից ինքնաբուխ էր, որևէ մեկի կողմից ուղղորդված չէր, ինչպես փորձում են ներկայացնել ընդդիմադիր գործիչները։
Շիրակի մարզում խոչընդոտվեց ընդդիմադիրների մուտքը արժանապատիվ քաղաքացիների կողմից ճանապարհը փակելու միջոցով։ Վերջինների շարքերում շիրակցի գերեվարված տղաների ծնողներն ու հարազատներն էին։ Ինչը սակայն ամենքեր փորձեցին հերքել ցուցարարները, մարդկանց իրական վրտովմունքին վերագրելով մարդկային արժանապատվությունը ոտնահարող երևույթներ, զերծ չմնալով վիրավորանքից ու ատելության խոսքից։ Սակայն ամենազարհուրելին այն է, որ խոսքից նաև գործին անցնելու դեպքեր գրանցվեցին։ Գյումրիում չակերտավոր խաղաղ երիտասարդ ցուցարարները ծեցի ենթարկեցին տարեց մարդկանց միայն իրենց գաղափարակիցը չլինելու պատճառով։ Ահա սա է բոլորիս ծանոթ ձեռագիրը, որը չի փոխվել և երբեք չի փոխվելու։ Ահա սա է խոստացվող այն ապագան, որն անցյալի պրոյեկտումն է լինելու։ Ես հասկանում եմ, որ դուք մեղմ ասած նեղվել եք շիրակցու գյումրեցու ձեր նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքից, բայց դուք իրոք սպասում եք, որ կարող եք շիրակցուն թուրքի եթիմ ու դավաճան անվանել, հրապարակայնորեն նվաստացնել մարդկանց ազգային արժանապատվությունը ու հանգիստ մտնել մարզ, դուք իրոք այդքան կտրված եք իրականությունից, ոչ հարգելիներս։ Շիրակցին ձեզ մշտական ու անվերադարձ մերժել է 2018 թվականից, իսկ շիրակցու չեն երբեք հա չի դառնա, առավել ևս ձեր պարագայում։ Այնպես որ ավելորդ սին հույսեր մի փայպայեք։ Եվ վերջում, ինձնից ձեզ խորհուրդ, հաջորդ անգամ Շիրակի մարզի կողքով անգամ անցնելուց շատ երկար մտածեք, պարոնայք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի։ Ահա։ Քիչ մաքրեմ, Ժորժ ջան։ Այսօր ժամը 19:31-ի դրությամբ ընդդիմության հրահանգին մասնակցել է 2800 մարդ։ Իսկ ապօրինի բռնագանձման համար մի հատ էլ արփին լսենք, ինչ ասում։ Հարգելի գործընկերներ, այս օրենքը իրականում շատ կարևոր է 2018 թվականից հետո տեղի ունեցած իրադարձությունների հանգուցալուծման համար։ Դատախազության ներկայացուցիչը մեզ ասաց, որ ունենք 300 վարույթ, այսինքն 300 գոց, որտեղ քնվում է ապօրինի ծագում ունեցող գույք։ Ինչպես կասեին մեր դահլիճի այսօրվա բացակայող ընկերները, «Էսին շատ եք, ժողովուրդ ջան»։ 300 գոց, այդ 300 գոցի մեջ վստահաբար այդ ինչ շատ եք, այդ որ գալիս ու նայում եք, ուրախանում եք, այդ ձեր շատերից շատերը կան։ Ու հիմա դուք ներկա չեք գտնվում այս օրենքի քննարկմանը, որը տարել եք բողոքարկման սահմանադրական դատարան, որի փոփոխություն ենք այսօր քննարկում, որովհետև գործընթացներ կան, որոնք այս փոփոխություններով պիտի արվեն, և դուք էլի չեք եկել և չեք ուզում քննարկել այս օրենքը, որովհետև հեշտ ճանապարհ եք գտել փողոցում ձեր թանկարժեք մեքենաներից իջնել, նստել փողոցում, հետո էլի թաքնվել ձեր թանկարժեք մեքենաներում և փախչել գնալ ինչ-որ մի տեղ, հետո խոսել, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ձեզ հետ են, 40-ից 50 000 քաղաքացիներ ձեր կողքին են, անթիվ անհամար մարդիկ հանրային պահանջ են ձևավորել և արդեն ցավոք սրտի այդ հանրային պահանջի նախնական պահանջը կորել է։ Ոչ մեկ չգիտի, թե այդ հանրային պահանջը ինչի մասին է, որովհետև մեկ չկա հանրային պահանջ, դա ձեր պատրանքներն են, ձեր պատկերացրած և երազած հանրային պահանջն է, որը գոյություն չունի, և հիմա դուք ինքներդ մոլորվել եք և չեք հասկանում, թե ինչի համար եք դուք եկել փողոց, և ինչը պիտի նպաստի, որ դուք, ինչը ձեզ պիտի օգնի, որ դուք փողոցից վերադառնաք ինչ-որ մի տեղ, չգիտեմ դահլիճ, չգիտեմ ուր, և կարծում եմ, որ այսօրվա այս օրենքի քննարկումը ուղիղ կապ ունի, ու վստահ եմ, ուղիղ կապ ունի ձեր փողոց փակելու և տարօրինակ պահանջների հետ։ Մենք հավատարիմ ենք մնում մեր որդեգրած սկզբունքներին և արժեքներին, իսկ ձեր մասին որևէ բան չեմ կարող ասել, կարծում եմ, որ դուք էլ հավատարիմ եք մնում 30 տարի ձեր ողջունած սկզբունքներին եւ արժեքներին։ Շնորհակալ եմ Թալանին։ Դուք հասկանում եք, Ժորժ ջան, 300 գործ ունեն դրսում մենակ գույքերի նկատմամբ։ Խայտառակություն է սա։ Ու եթե ամեն մեկը այնքան թանկ ու այնքան արժեքավոր է, ոնց որ այդ բանի այդ հարկայինի պետի տունը, որ Ամերիկայում կալանքավոր են դրվել, պատկերացրեք, ինչ փողեր են դրանք տարել ու ինչ վրա հետ գալու է պետ բյուջե։
Շատ կարևոր է, շատ կարևոր է։ Խայտառակեջերից մի հատ էլ ուրեմն խայտառակեջ ունեմ, ժողովուրդ ջան, ուզում եմ դրա մասին էլ ասեմ։ Ուրեմն, մի վարկյան էսի, ոնց բացեմ։ Յա, ես ինչ եղավ մեր ինտերնետին հետ գնացին, ժողովուրդ ջան, մի ժոպե։ Յա, ինչի՞ չես բացում։ Կարող է հանելա, լավ էսի իմեջից ես հեսա կգնամ կկարդամ, ժողովուրդ ջան, էսի իմեջում ես դրել եմ, ուրեմն, բռնագազման մասին, օրենքի մասին ամեն ինչ կարդացինք, ժողովուրդ ջան, հիմա եկեք մի քիչ ուրեմն խոսանք այսօրվա ցույցերի մասին, քանի որ կագեբեշնիկը Կավենշիկից խոսք բացվեց, կարդաչորտ իշխանությունի հոլվածը, կագեբեշնիկներն ու Կավենշիկները։ ԱԱՀ պահեստազորի սպաների միությունը հանդես է եկել հայտարարությամբ, որում անդրադարձել է նախկին Կավենշիկ Արմեն Գրիգորյանի ձերբակալությանը։ Ասուլիսի ժամանակ Արմեն Գրիգորյանը Արարատյան դաշտավայրի և Շիրակի բնակիչներից կեսին անվանել էր թուրքի եթիմ և դավաճան։ Հայտարարության մեջ մասնարարպես նշվում է, որ մայիսի 17-ին ՀՀ-քրեական օրենսգրքի 226-րդ հոդվածի 2-րդ հոդվածով ձերբակալվել է քաղաքացիական ակտիվ դիրքորոշմամբ հանդես եկող ՈՒՀԱ ուրախների հնարամետների ակումբ, այսինքն Կավենն է, նախկին անդամ պրոդյուսեր, միաժամանակ նաև ռուսաստանցի քաղաքացի Արմեն Գրիգորյանը, ճանաչողներն ընդհանրում են որպես զարգացած հայրենիքի հոգսերով ապրող ընկերասեր, իր գործի գիտակ, անձ բարեկիրտ, ընտանիքի զավակ։ Օյ, ինչ բարեկիրտ է, քֆուրները հիշում եք, բեմից շատ բարեկիրտ, եթե ձեր բարեկիրտները դրանք են, բա ոչ բարեկիրտները ինչերի են ընդունակ, երևի փողոցում զուգարան գնալու, այդ ինոր դուք համարեք ոչ բարեկիրտ։ Չորրորդ իշխանությունը գրում է, թե ինչու է հատկապես ԱԱՀ պահեստազորի սպաների միությունը որոշել զորակցություն հայտել հատկապես Արմեն Գրիգորյանին, դժվար է ասել, բայց մեր ուշադրությունը գրավեց հայտարարության այն դրվագը, որ նախկին ԱԱՀ-ականները ընդգծում են Արմեն Գրիգորյանի Ռուսաստանի քաղաքացի լինելը, ենթադրում են, որ սա հատուկ են արել, որ ռուսերին ցույց տան, թե նայեք ոնց ենք այստեղ դոշ տալիս ձեր քաղաքացու համար։ Բայց եթե նախկին ԿԳԲ-շնիկները ընդունում են, որ Արմեն Գրիգորյանը Ռուսաստանի քաղաքացի է, ապա ստացվում է, որ նրանք իրենց զորակցությունն են հայտում օտարերկրյա քաղաքացու, որը Հայաստանի որոշ մարզերի քաղաքացերի թուրքի եթիմ և դավաճան է համարել։ Հայտարարությունը մի հատ էլ նայեցեք, ոչ մի խոսք այն մասին, որ օտարերկրյա քաղաքացիներն իրավունք չունեն միջամտել Հայաստանի ներքին գործերին, առավել ևս հայհոյել, վիրավորել ՀՀ քաղաքացիներին, այս սպաների համար դա նորմալ է։ Այսինքն, եթե Հայաստանի քաղաքացիներին թուրքի եթիմ անվանի, օրինակ Գարիկ Խարլամովը կամ Պենելոպա Կրուզը, իրենք էլի հայտարելու են, թե Խարլամովը եւ Կրուզը հայտի դեմքեր են, իրենք շրջապատում հարգված, լավ ընտանիքներ ունեն եւ այլն, թող չվհատվեն։ Այսպես են ԱԱՀ-ի նախկին սպաները պաշտպանում իրենց երկրի քաղաքացիների շահերը։ Ահա այսպիսի բաներ, ժողովուրդ ջան։ Պահանջում ենք Աննա Մկրտչյանի նկատմամբ հարուցել Վարույթ, նա ակնհայտ խոչում դոտում է ոստիկանների աշխատանքը, Իոնիսյան, ուրեմն էլ չկարդամ, որ այո, պահանջը հստակ է, որ նա իրոք խոչում դոտում է, բայց այդ առումով մի հատ վիդեո ունեմ, եկեք մի հատ նայենք, ծիծաղենք էլի, մի հատ ձեզ ոնց որ ասեն կտրեն ձեզ հոգսերից, ժողովուրդ ջան, լրջությունից, մի հատ ուղղակի ծիծաղեք, ռեկլամն է, պաուզա, ու անցնենք առաջ։ Տեսարգենջի չեսարգե, քեզ ինչ եմ էր, արժանի չեմ, տեսարգենջի չեսարգե, տեսարգե, քեզ ինչ եմ, գնատուր, չեմ զարգի ասմա գնատուր, ես եմ որպեսա ես ենքար եմ խնդացել, մի հինգ ժամ խնդացել ժորջը, ասիտ միատ ձեր հետ եք իսվեմ, այսպիսի բան էր, քանի որ դրանց մաս եք խոս գրած, եկիք մի հատ էլ կարդանք էլի, մի հատ էլ վիդյոն այնք, գիտեք երբ կադրերը նայում ես, տպավորությունը այնպիսին է, որ թատերական հրապարակում շատ անտաղանդ բեմադրություն է իրականացվում և տարբեր հնարքներով պահել իրենց թատերական հրապարակում, այն ինչ կատարվում է, այն ինչ կատարվում է հիմա, սա առաջի հերթին անհարգալից վերաբերվումունք է հենց այդ ժողովրդի համար, առաջի հերթին հենց իր մերձավորների համար, երբ մարդ խորտակվում է։ Ժողովուրդ ջան, այսինչ չա որոճում, կարող է խոտա որոճում ընթացքում էլի, ուշադիր նայում է, մի բան որոճում է և փորձում է իրեն հետ քաշել իր մերձավորներին և տարբեր հնարքներով պահել իրենց
հատերական հրապարակում։ Այնինչ կատարվում է, այնինչ կատարվում է հիմա։ Այսպեսի բան էր։ Դա Փրկիչները, եթե մի փոքր խելք ունենային, գրել է Ստեփան Սաֆարյանը, իրենց ինքնահայտարարությունը եւ փողոցում մարմը կտածկեին, ասելով, որ իրենց պայքարի արդյունքում միջազգային հանրությունը տվյալ դեպքում ԱՄՆ Արցախի արձով բարձրացրել է իրենց բարապոնդով կաղնացրել է նշաձողը, ճանաչելով Արցախի ժողովրդի իր ճակատը գիրը որոշելու Հայաստանի ժողովրդավարության պաշտպանելու եւ աջակցելու իրավունքը, դա կլինի իրենց վթարային ելքը, բայց ոչ, դրեցին ու ավելի ինքնահայտարարվեցին, փոխորտալով դեսպանի վրա ՀՅԴ-ն էլ ԱՄՆ-ից պահանջեց երկանչել իր դեսպանին։ Ճիշտ է ասված, ոչ մեկի դիմացինին չի կարելի հայտարարել այնպես, ինչպես դիմացին ինքն իրեն, որտեղ նա ամենալավը գիտի իր արատները։ Ծածկա ծամի լայվ արագրել է Ստեփան Սաֆարյանը։ Հաճախ եմ լսում, որ հակապետական ոհմանքը խաղում է զոհվածների հարազատների վշտերի վրա, նրանց ներքաշելով իրենց քաղաքական կեղտոտ խաղերի մեջ։ Եթե դու չթույլատրես քո վշտի վրա խաղալ, ոչ ոք չի կարող խաղալ, ոչ ոք չի համարձակվի քեզ մոտենալ, ոչ ոք ոչինչ չի առաջարկի, նույնիսկ Սատանան։ Այ ինչպես է այդ ոհմակը գտավ քեզ, հենց քեզ։ Նշանակում է, որ դու ես մոտեցել Սատանային, դու ես քո ծառայությունները առաջարկել, թե ինչ պայմաններով գիտեք դուք եւ Սատանան։ Մենք իրավունք ունենք միայն կասկածելու, որտեղ ձեզ չենք ճանաչում, բայց Սատանային լավ ենք ճանաչում։ Լավ է, որ քիչ եք, 4000-ից 40-ն էլ չկաք։ Սա այդ ուրեմն զովածի ծնողի մասին է գրել Լովա Եղիազարյանը։ Եվ հիմա տեսնենք ինչ է պատահել այդտեղ, հա, համոզված եմ շատերը գիտեք, բայց տեսնենք։ Մխիթար Գալեյանի հայրը ձերբակալվել է, նրան որպես մեղադրյալ ներգրավելու որոշում է կայացվել, այս մարդն է, տեսնենք։ Հքնչական կոմիտեի զինվորական այս մարդը, որտեղ անունը չգիտեմ, այդքան աննշան։ Ինքը իր ворթին հերոս է, բայց ինքը չգիտեն ով է։ Հքնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչան 4-րդ կայազորային քնչական բաժնում քննություն է արվում այն զորամասի ապորինի մուտք գործելու։ Ուշադիր եղեք ինչ արել։ Ուշադիր ապորինի մուտք գործելու, հրամանատարի տեղակալի նկատմամբ առերևոր բռնություն գործադրելու, ծանր վիրավորանք հասցնելու, դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով 2022 թվականի մայիսի 17-ին ժամը 14:05-ի սահմաններում մի խումբ անձինք սահմանված կարգի խախտմամբ մուտք են գործել ՀՀՊՆ այն զորամասի տարած։ Զինկոմիսարիատ են մտել, ժողովուրդ ջան, որի ընթացքում չեղարկելով զորամասի տարածքը լքելու զորամասի հրամանատարի սպառազինության գծով տեղակալ գնդապետի օրինական պահանջին ծառայողական պարտականությունները կատարելու կապացությամբ հայհոյել են, քաշքշել են եւ բռնություն գործադրել նրա նկատմամբ պլաստմասե շշով հարվածել դեմքին։ Դեպքի արդիվ հարուցվել է քնչական, քրեական գործ զորամասի կամ հատուկ պահպանող զինվորական այլ տարածք ապորնի մուտք գործելու, ծանր վիրավորանք հասցնելու եւ իշխանության ներկայացի նկատմամբ բռնություն գործադրելու հատկանիշներով որոշում է կազմել քրեական գործի նախաքնությունը հանձնել քնչական խմբին։ Նախաքնության ընթացքում իրականացված անհետաձգելի միջոցառումների արդյունքում պարզվել է, որ իշխանության ներկայացի նկատմամբ առիվուտ բռնություն գործադրած ծանր վիրավորանք հասցրած անձինք երեքի ինքնությունը, ովքեր Գարիկ եւ Արթուր Գալեյան եղբայրներն են, ինչպես նաեւ քաղաքացի Ազգուշ Մարտիրոսյանը։ Նրանցից մեկը Գարիկ Գալեյանը ձերբակալվել է ձերբեված բավարար ախացույց ապացույցների համակցությամբ։ Նրան մեղադրանք է առաջադրվել ՀՀ-ական օրենսգրքի 327.6-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Վարուտին ակնհայտելով Մարմինը Արթուր Գալեյանին ձերբակալու որոշումը կատարել, որը կատարման նկատմամբ ուղարկել է հետաքննության Մարմին։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցները նրան հայտնաբերելու եւ նախնական Մարմին ներկայացնելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ոչ մեկ իրավունք չունի, ոչ մեկ Հայաստանի զինվորի եւ սպայի վրա ձեռք բարձրացնի, ով ուզում է սեղի, նույնիսկ վարչապետ։ Էսի արդեն հանցագործություն է։ Ոչ մեկ իրավունք չունի։ Իր այդ անողը այո պիտի դատվի, անկախ նրանից ով է։ Նույնիսկ եթե նախկին սպայ է, իրավունք չունի, հանցագործությունը հանցագործություն է։ Ես դա չեմ հասկանում։ Ովքեր եւ ինչեր են փորձում ռադիկալացնել զովածների հարազատներին եւ օգտագործել իրենց քաղաքական խաղերում։ Երեք ձերբակալվել է Արցախյան 44-րդ պատերազմի զոհված Մխիթար Գալեյանի հայրը Գարիկ Գալեյանը։ Նախնական տվյալներով 2022 թվականի մայիսի 17-ին ժամը 14:05-ի սահմաններում էսի իմացանք ինչ են արել, ոնց են արել եւ այլն։
Okay. Զովաստրի որոշ հարազատների բողոքի ակցիա իրականացրին քնչական կոմիտեի զինվորական, քնչական գլխավոր վարչության պետի շենքի մոտ ընդդեմ Գալյանի ձերբակալման։ Որոշ հայտնի շրջանակները տարածում են այն քննիչի լուսանկարը, որ Գալյանի ձերբակալի որոշ մեկաց է եւ կոչ անում հանրային պարսավանքի ենթարկել քննիչին։ Գալյանի արեքը սակայն հստակ հանցակազմ է պարունակում եւ վերջինս անցնում է քրեական գործով, անկախտանից որ Գալեյանը պատրաստում զոհված հերոս մխիթար Գալյանի հայրն է։ Գարի Գալյանը նախկինում եւս խնդիրներ է ունեցել օրենքի հետ։ Ցեսկրտուքի մասնակցելու համար Գալեյանը պատասխանատվության է ենթարկվել։ Ամիսներ առաջ էլ վերջինս զոհ ունեցող եւս երկու ծնողի լրագրողների հետ զրույցի ընթացքում սպառնալիքներ հնչեցրել, որ ստիպած կլինեն ահաբեկչության դիմելով մտնել մանկապարտեզներ ու դպրոցներ, ուշադիր եղեք, կառավարական շենքեր։ Նայեք ինչ ասում։ Եթե պետք եղավ ասում, ահաբեկչություն կանելու համար դպրոցներ ու մանկապարտեզներ կմտնենք։ Դուք հասկանում եք սա ինչ կոչ անում։ Միանգամից մեկուսացնել անկախ նրանց ինքում հերն է կամ մորոպեն, այսինչ խասյակ եմ եք, այսինչի բարեկամն է, այսինչի տղեն է, այսինչի հերն է, ջանդամի թե չի։ Եթե հանցագործը միանգամից ուրեն շոկի հետ է, ասենք Ամերիկայում մեքենա ասես կսպանեմ, քեզի կտանեմ ինձ կկորցնեն, հետո չես գտնի։ Որ մնաց ասի ահաբեկչություն պետք է անեն մանկապարտեզում ու դպրոցներում, ցեղով կտանին կփակեն ստե։ Ամերիկայի պես ժողովրդավար երկրում ստե ասած արդեն արած նշանակում, ովքեր եւ ինչու են զովաստերի հարազատների շրջանում սերմանում ապելություն խաղալով մարդկանց զգացմունքների եւ հույզերի վրա, դրդում ծայրահեղությունների օգտագործում իրենց քաղաքական խաղերում։ Հարկ է նշել նաեւ, որ վերջինս Երաբլուրում զոհերի որոշ հարազատներ երթվեցին հերաշտել գործող իշխանություններին։ Հետևելով այս օրերում երկրում տիրող իրավիճակին հասկանալի է դառնում, որ այդ շրջանակներն են փորձում ռադիկալացնել զոհերի հարազատներին, դրդել վերջիններից հանցանքների եւ կրակից շագանակներ հանելու զոհերի հարազատների ձեռքով։ Նմանօրինակ դեպքեր Հայաստանի նորագույն պատմության ընթացքում էլի են եղել, երբ նախկին դաշնակցական Նայիրի Հունանյանը ազգը փրկելու ժողովի արյունը ծծող իշխանությունից ազատելու վեհ գաղափարներով իր խմբով մտավ ազգային ժողով եւ գլխատեց ՀՀ վերնախավը, ինչ որ շրջանակների կողմից նույնիսկ ողջունվեց։ Պատրաստվեց հետո, երբ ակտիվացել են 99-ի հոկտեմբերի 27-ի մասին հիշողությունները, հատկապես այն բանից հետո, երբ ընդդիմությունը փողոցներում գնդակահարությունների պերֆորմանսներ էր բեմադրում եւ գլխավոր штаբին կոչ էր անում իր ձեռքը վերցնել իշխանությունը, զոհված եւ անհետ կորած զինվորների հարազատների հույզերը քաղաքական դիվիդենդ է շարելու գործում օգտագործել է, անթույլատրելի եւ դատապարտելի է, անկախ նրանից, թե կողմից ո՞ր մեկն է դրանով զբաղվում։ Մանրամասն տեսանյութում ովա, ոչ մնացած տեսանյութը պետք է չնայել արդեն։ Եվ այստեղ մի վարկյան հուսնենք, քնչական մարմինը այս անհեթեթ մեղադրանքով հերոսի ծնողին մեղադրանք չի առաջադրի, գրել է Լևան Եղիազարյանը։ Արթուր Բանեցյան գնդապետի երբոր հետ ծեցում է զոհված զինծառայողի հայրը, որին առաջադրված մեղադրանքը անհեթեթ է համարվում գեներալի ուսադիրներ ունեցող մարդը։ Սա իսկապես անհեթեթություն է, գոնե ուսադիրը հարգի, գոնե ասած սխալ ես եղել, բայց կաշխատենք օգնել։ Այսինքն էսի որ ասելա, այդ խոսքը Արթուր Բանեցյանն ասել։ Հույս ունենք քնչական մարմինը այս անհեթեթ մեղադրանքով հերոսի ծնողին մեղադրանք չի առաջադրի։ Ինքն ասում է հարգի ուսադիրները։ Լովա Եղիազարյանն ասում է Արթուր Վանեցյանին։ Սա իսկապես անհեթեթություն է, գոնե ուսադիր հարգենք, գոնե ասած սխալ է եղել, բայց կաշխատենք օգնել։ Բա բանակի ու սպայի արժանապատվության մասին եք ամեն օր դուրս տալիս։ Դու քո գոլեգա Օհանյանն ու Սերյանը, քո Օհանյան Սերյանը նույնպես ոչ մի արձագանք չտվեց։ Բա ասում ես պատիվ ունեմ։ Նույն զոհվածի հայրը մեկ ամիս երեք շատ վատ է պահում։ Նույնիսկ մանկապարտեզում եւ դպրոցներում տերրորի կոչ հնչեցեց։ Չես լսել գեներալ Չակերտերի մեջ Վանեցյան։ Այսօր եւս մեկ անգամ համոզվեցի, որ այդ մի քանի ծնողները ողողում են Բորինների ոհմակի կողմից եւ ինչ-ինչ փոխհատուցում են ստանում նրանցից։ Իմ բանակի սպայի վրա ձեր բարձաստողը հանցագործ է, անկախ իր կարգավիճակից։ Իմ բանակի սպայի վրա կարող է հարձակվել միայն թշնամին։ Նույն բանն է Լովա Եղեզարյանն ասում, ժողովուրդ ջան։ Այո, ոչ մեկ չի կարա։ Մեր բանակին հետո լասում են, մեր բանակը վարկաբեկված է։ Բա վարկաբեկում են հենց իրանք, այսինքն այդ ծնողները կամ ընդդիմություն կոչվածը իրանց ուրեմն բաներով։ Так.
Այդ առթով ուրեմն Վաղինակ Շուշանյանն էլ գրել է 2014 թվականի հունիսին ՀՑԿ-ում ելույթից մեջ ասացի, որ եթե պետ եղավ տերոր էլ կանեմ, եթե պետ եղավ տերոր էլ կանեմ, ինչ պատահեց հետո շատ ուզիչ էր, ես 2014 թվականին, ժողովուրդ ջան, ԱԱՀ-ն եկավ հետևիցս, առաջին երկու անգամ չգնացի ու չկարենացել տանել, պատճառաբանում էին, որ ծանուցագիր չունեն, երրորդ անգամ էլ չփլստացի, ծանուցագրով հանդերձ եկան ու գլխից կախ գլուխս կախ խելոք գնացի 5-6 ժամ լավ հարցակնեցին 1000 մի հոդված դեմ տվին ու բացատրին որ ապել ջան ինչ քակ ուզում ես քեշ ու մարսի բայց այդ ասածը բառը մարսելու չի կարելի ասել տերոր ես էլ թե կներեք էլ չեմ ասի չեմ հասկացել զուշացում գրեք տվեք գնամ դա մարսեցի այդ անգամ առաջին ու վերջին անգամ էր որ ԱԱՀ-ում եղել եմ ու մի բան կասեմ դաժե թշնամուշ չեմ ցանկանա ԱԱՀ-ում գտնվել բայց ասածս ինչ ախպեր ինչ եք ձեզ ճղում թե բաս թողեք այդ մարտոն հերոսի հայրը անընդհատ շահարկում եք այդ փաստը հասկացա որ զոված հերոսի հայրա, բայց հերիք չի տերոր բառն է օգտագործում, մի հատ էլ տեղանքա նշում, մանկապարտեզ ու դպրոց ու ասպա կմտնեմ, բապիտի կալը նպրեմ, բայց պիտի անեմ, հետ գրություն, տես լավ չի, լիմոնկա կալցուն էլ, քաշեք տվեք ձերը ու նոր գորացեք ազատություն։ ԱՄՆ-ում Ալլահ Աբգար ասելու համար ոստիկանը կրակել է արաբ աղոթողի վրա, որը аэроպորտում ուղակի չոքա աղոթելուց է եղել։ Այդ օրվանից արգելվել է ԱՄՆ-ի օտանավականներին օգտագործել այդ բառը, որը դաժե բառացի թարգմանությամբ նշանակում է աստված մեզ է, մեծ է կամ աստված լավն է։ Այսպեսի բան է ժողովուրդ ջան։ Իսկ հիմա մի քիչ քրոնիկայից, ցույցերի քրոնիկայից։ Ներոբեմ։ Թեբա ինչի եք ագրեսիվ, սա ես եմ դրել, ես վիդեոն նայեմ։ Ես ագրեսիվ, ես խաղացույց եք գալու, եք ագրեսիվ։ Ինչի եք ագրեսիվ։ Մարմը չարի, մարմը չէ թողնել, դու հետ ես։ Ինչի եք ագրեսիվ։ Ես խփում։ Ես խփում։ Ագրեսիվ ու իրանք հարցակցել ոստիկան, դուք պատկերացնում եք, ամերիկան դու չես ոստիկան ուղղությամբ թարսնա ես, ուր մնաց խփես, կամ հրես ասես ինչ ես դու ագրեսիվ, դու գիտես կտանին կկորցնեն, ժողովուրդ ջան, այսպեսի բաներ, որ դա զարմանում են, թե դուք ինչ եք ագրեսիվ։ Հիմա, այսպեսի բաներ, այստեղ մի հատ էլ ուրեմն վիդեո կար, մի րոպե դայլ նայենք։ Ոստիկանները բերման են ենթարկեցին ոստիկանի վրա մատ թափարող եւ գորացող Արմեն Աշոտյանին եւ իրեն գրկած թիկնապահին։ Քեստովեսի խփեք։ Քեստովեսի ջուրային խմում։ Մարդիկ ջուրային խմում, ձերեք։ Գորացող։ Կապլեսի գորացող։ Քան կապլեսի։ Զերպարտը մեզ դու։ Մատա ծուզերտարտը մեզ։ Մարդա։ Ձերեք դեռ նա։ Ձերեք։ Միվակա։ Ձերեք դեռ նա։ Արեն դու ես։ Ահա կամս, արումա, կամս, սաբտոն, կամս։ Ես սադրը մեկ արա։ Ահա դու ես սաբտոն։ Հանա, բաթը մամուլը չի։ Ահա։ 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 որ մենք ընդամենը ջուր էինք խմում եւ ոստիկանները եկան մեզ ջուր խմելու ժամանակ եկան առևանգելու երեք չթողեցին Ahora mira.
Իշխանի, որ դուխը տվել էր վրեն, իշխանիկին տեսնենք։ Հեց տվել էս իր խպեք, հեց տվել էս, ջուր էին խմում, հարդիկ ջուր էին խմում, վել եք, գորը բորեցում, չկպլեսի, գորը զրեց, չկպլեսի, զել պարտեմ ես դու, մատաց, ուզր պարտեմ ես, մատաց, մատաց, չ Իշխան ասմա դուք ագրեսիայք ձևավ բարանում սադրում եք ու ինքտ առաջինը հրում ոստիկան են, ուշադիր նայք։ Այսպեսի բան էր, հալալա մել ոստիկաներին, անկեղծ եմ ասում, հալալա, հալալա։ Հիմա տեսնենք Ագնեսա Խամոյանը ինչպես է վիրավորում լրագրող Նանե Իսրայելյանին, խոսում է ենթադրյալ ինքնասպանության մասին, սա էլ միատնայինք, ժողովուրջան։ Ժողովրդի կողմից թալանի փրկության անունը ստացած Քոչարյանադաշնակցական ուժերը, որոնք փողոցում գտնվելով աշխատավարձ են ստանում հարկատուներից, անցել են իսկական տերորի։ Այսօր տեղի ունեցած միջադեպը, որը կիսատ պրատ հայտնվել է համացանցում, խոսքի միջոցով տեղի ունեցած դասական սպառնալիք էր, սպանության սպառնալիք։ Քոչարյանի պատգամավորուհի Ագնեսա Խամոյանը ինձ մեղադրեց ինքնասպանության մեջ, տվեց անձնական վիրավորանքներ, նրա հետ շրջող խմբակն էլ ձայնակցելով թուրք ու տականք էին գոռում։ Նրանց համակիրներից մեկն էլ ակացի էր տալիս։ Ինչ
Հիմա կներկայացնեմ, թե ինչ է տեղի ունեցել իրականում։ Մտածա, որ լուսաբանեմ փրկիչների երթը։ Էդի գիտեք, չէ՞ ինչ էր անում, որ աղջիկան գցեր, երևի հասնեին քացով խփեին։ Քանի որ ան չեն կարա առերես վեն, այտենց շակալ ձևերով են անում։ Միջազգ էս մեթոդին վրա էլ են օգտագործում մի անգամ, այտենց ինձ ուզեցել են գցեն, որ հետո հարցակվեն վրա ժողովուրդ ջան։ Էսի նորմալ է։ Իրանց նման բորինիների համար նորմալ է ժողովուրդ ջան։ Ագնեսա Խամոյանը մտեցավ։ Հորինեց, թե իբր ես ինքնասպանություն գործելու հակում ունեմ։ Տվեց անձնական վիրավորանքներ, որից հետո ջուր առաջարկեց։ Իսկ ես ջուրը վերադարձրեցի իրեն։ Հիմա ինքնասպանությունների մասին։ Քոչարյանի տարիներին ոստիկանության զորքերի հրամանատար Արտուր Մարկարյանի սպանեցին երկու կրակոցով՝ սրտին եւ գլխին։ Անունը դրեցին ինքնասպանություն։ Սպանվեց գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանն ու նրա տեղակալ Արամ Կարապետյանը։ Անունը դրեցին ինքնասպանություն։ Հիմա հավանաբար հերթը ինձ է հասել։ Անունը կդնեն նորից ինքնասպանություն։ Ծերագիրը նույնն է, բայց իշխանությունն արդեն իրենց հետ չէ։ Ինքնասպանության անվան տակ տեղի ունեցած սպանությունները հավանաբար կշարունակվեն։ Եթե Քոչարյան ամերց խունտան գա իշխանության, Ագնես Ախամոյանի հայտարարությունը ես ընդունեցի որպես սպանության սպառնալիք։ Դրա համար ջուրը վերադարձրեցի իրեն։ Մտածեցի ջրի կարիք կունենա։ Ես դեռ ողջ եմ, չէ՞։ Մնացած ամեն բան երևում է կադրերում։ Ես շարունակում եմ կատարել իմ աշխատանքը եւ թող պատրաստ լինեն պատասխանել հարցերի, որոնք իրենց սրտով չի հնչում, սակայն ժողովուրդը պահանջում է այդ հարցերի պատասխանները։ Լայվանի դոգասը։ Մեր երկու հոգի համար արդեն մինքը փոխել է։ Միկրոֆոնը ձեր մոտի կարծես։ Նշանակում է bullying, social bullying։ Այս անելու համար Ամերիկայում դատա հասնում։ Որտեղ իրանք իրոք կարան այս աղջկան այս ամենով հասցնեն մարդասպանության, ինքնասպանության ներողություն։ Եթե հասցնեն ինքնասպանություն, իրանք դատել են։ Իդեպ մի հատ էստե մեկը մի բան էլ գրել, մի վարկյան էլ էստեղ։ Ուրեմն մի բան ասեմ, էլի, քանի որ ստեղ ես, Աշոտիկ ջան, ուրեմն լսի ինչ եմ քեզ ասում։ Այո, ես Հիսուսյանը տվել եմ ու էլի եմ տալու, որովհետև ինքը իմ Աստվածն է։ Բայց դա չի, հետ դուրս եկեք այս կրոնական կեղծ էս կերպարի մեջից, որ դուք սաղդ սրբություն եք։ Լրիվը աթեիստ եք, բայց հենց հարցը գալիս է ինձ հանդիմանելու, սաղը, մի ասես սուրբ քրիստոնյա եք, էլի, ինձը դասեր եք տալիս։ Կամ դա կյանքդ քննեմ քեզի ցուստամ, քանի թե քեզի Հիսուսը հանդիմանելու տեղ ունի։ Հերիք աստեղ գաս, ավել փակած խոսած, որտեղ եթե կյանքիդ մի անգամ աստվածաշունչ կարդաց կլնեիր, կտեսնեիր, որ Հիսուսը ինքն է հանդիմանում նման բաները, ու ասում է ինքը հենց այդ նույն կրոնավորներին, որոնք վերջում իրան խաչի վրա սպանեցին, ասում է օծեր ու վիժվածքներ։ Լավ ես, չէ՞ լսում։ Հանդիմանում է ու կոր իրերը կոչում է իրանց անուններով, եւ աստվածաշունչը ասում է, ես ճանաչում եմ իմ որդիներին եւ աշխարհի վրա կան չարի որդիներ։ Նենց ո՞ր այո, իրերին պետքա 10 իրանց անունները։ Դա չի նշանակում, որ ես դատապարտում եմ, ես ընդամենը ներկայացնում ինչա կատարվում։ Օքեյ։ Ու ես ունեմ դրա իրավունքը, սա իմ հարթակն է։ Եթե քեզ դուր չի գալի, քեզ ոչ մեկ չէ չի պահում։ Դու ծառ չես, տեղ արմատներ չես գցել, հանգիստ կարաս գնաս ուրիշ տեղ։ Մեկ էլ աստվածաշունչ կարդա, որ տենց բաներից տեղյակ լինես, միչև հանդիմանելը կամ նկատողություն անելը։ Դու կարող ես սկսեմ տակից դուրս չգաս։ Մա շարունակենք։ Ես հեսա քո բերանն եմ փակելու։ Տեղը տեղին ծեփելու եմ, սպասի։ Հաղորդման գործընկերն է Flyvan Armenia ավիաընկերությունը։ Անցած տարի Նիկոլի դեմ էր պայքարում, այս տարի մեր դեմ։ Օքեյ, օքեյ։ Ո՞նց ենք անում։ Ես ձեզանից չեմ բախվում, ես ձեզանից չեմ բախվում։ Ահա, դուրս է դաղուս իրարդելած իրան հանրապետության 90% ուս իրարդելած բաբա առան ես էր հետ չեմ խոսել
Չէ, բայց դու կարող եք դնել։ Ինչի համար ոսկեր կարողանում։ Ես առաջարկել եի, չէ՞ խա։ Ընդունում եք, որ դուք ժամանակին եղել եք մարդասպանների իշխանություն ու հիմա ամենաձախողված ընդդիմությունն եք այս երկրի։ Առաջարկել եի, չէ՞ որ։ Արմեն Գրիգորյանից ինտերվյու վերցնել։ Արմեն Գրիգորյան։ Գրիգորյանի հետ ես ինչ կապ ունեմ։ Հիշեցնեմ։ Հիշեցի։ Ինչ կապ ունեք Արմեն։ Ինչ կապ։ Ես առաջարկել եի ինտերվյու վերցնել։ Ինչ ինտերվյու, հարցեր ունեք, խնդրեմ։ Արմեն Գրիգորյանի հետ առաջարկում եմ ինտերվյու վերցնել։ Ինչ վերցնեմ, հարց ունեք, տվեք փոխանցենք։ Հետաքրքիր դրվագներ, հետաքրքիր։ Ինչ դրվագներ, ասեք։ Ասեք։ Գրզոյից ինտերվյու վերցնեք, օրինակ։ Ես հիմա ձեզնից վերցնում եմ։ Ես առաջ։ Ընդունում եք, որ դուք վերջում խելոք, գլուխներդ կախ հետ եք վերադառնալու ազգային ժողով։ Ես առաջարկում եմ, որ Ես ձեզ հարց եմ տվել, հարցից պատասխան, մտեցել եք ինձ։ Ես ձեզ հարց եմ տալիս, ընդունում եք, որ վերջում գլուխներդ կախ գնալու եք ազգային ժողով հետ եք վերադառնալու։ Որ դուք ինտերվյու վերցնեք գրզոյի։ Մարդիկ հարցնում են, ասում են, ի՞նչա պատահել, որ դուք Նայեք, Ռոբերտ Քոչարյանը 20 տարի հետո մարտամեջա դուս եկել ժողովրդի հետ քայլում ու այն չա պատահել։ Հո բան չի եղել։ Առաջարկում եմ։ Հո բան չի եղել։ Ինտերվյու վերցնել։ Ունեղը չեք ընկել։ Ունեղը չեք ընկել։ Գրզոյից, գրզոյից։ Գրզոյից։ Խոսքով դուք վերջում հետ եք վերադառնալու գլուխներդ կախ ազգային ժողով, ես կարող եմ ձեզ նկարեմ, խոստանում եմ։ Առաջինը ձեզ եմ նկարահանել։ Եվ ձեր եւ Արմեն Գրիգորյան։ Որ բեշերները թավակելուց լինեք, ես կգամ ձեր սենյակ։ Հա, ձեր աշխատասենյակ կգամ, ձեզ կնկարեմ առաջինը։ Ձեր հարցերը կարող եք փոխանցել Արմեն Գրիգորյանին թե մյուսներին, ես կփոխանցեմ այդ հարցը։ Ես առաջարկում եմ ամեն դեպքում Արմեն Գրիգորյանից ինտերվյու վերցնել։ Ես ցունեք տվեք։ Ակումներ ունեցող մարդկանց հետ ինտերվյու չեմ անում։ Ես ինքնաստ։ Եկեք ձեր անձնականից խոսենք, հա։ Եկեք ձեր անձնականից խոսենք։ Մի րոպե։ Ազրույց չեմ տալու։ Ինչ ինքնաստպանություն։ Ինքնաստպանություն դուք պետք է անեք, այսքան մարդ եք սպանել երկրում։ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է, մարդիկ էտ են ասում։ Ես ինքնասպանության հակումներ ունեմ։ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է։ Ես ինքնասպանության հակումներ ունեցող աղջկանից ինտերվյու չեմ տալիս։ Ասում ինքնասպանություն։ Գնացեք Արմեն Գրիգորյանին։ Ես լսեք, ես որ գնում եմ ինչ որտեղ, մինչև վերջ եմ գնում։ Ձեր ասած որ լիներ հիմա այս այստեղ կանգնած։ Նիկոլի դեմ եք պայքարում։ Ինչ մի ռոպե։ Մեկը ժամանակ ունեք։ Ես հետ խոսել եմ։ Արագ խոսեք։ Ես դուք են անձը չեք, դուք են անձը չեք, ուղղակի ես պետք է խոսրանոցա։ Ահա, լիքը մարդ կարող է։ Եկեք ձեր անձնականից խոսենք, հա։ Եկեք ձեր անձնականից խոսենք։ Ո՞նց եք առաջ գնացել։ Ո՞նց եք առաջ գնացել։ Մի հուզվեք։ Հենց հիմա խոսում եմ ձեր անձնականից։ Էլի արեքնաշը, միա ջուր։ Ո՞նց եք առաջ գնացել։ Վայ խմեք, խմեք պետք կգա։ Ո՞նց եք TV 5-ով ո՞նց եք առաջ գնացել։ Խնդրում եմ, ջուր խմեք։ Մարդկանց հետաքրքիր է։ Ջուր խմեք։ Ո՞ւմ հետ եք ինչ արել, որ առաջ գնացի։ Ջուր խմեք, խնդրում եմ, ինքնասպանություն չգործեք։ Խնդրում եմ, ջուր խմեք։ Օքեյ, եթե ձեզ։ Միա, միա, արեք նաշ ջան, միա։ Օքեյ, արեք տաս ջան, միա նկարի վրեն ջուր են ծփնել։ Ամա, տեսնում եք ինչպեսի տրավմաների են արժանացել, վրեն ջուր ցտեցին։ Արեք նաշ ջան, հատուկ ֆիքսի այդ բանը։ Ո՞վ է սпасի։ Դանակա, ես հասկանում եմ, ծերվեն ջրածուկների մեջ։ Արի, ես քեզ օգնեմ։ Ծերվեն ջրածուկների մեջ։ Դուք նայեք, մարդիկ ինձ ասում են, նայեք, մարդիկ ինձ ասում են, ձեզ չսպանեն։ Ես եմ վտանգավոր։ Մարդիկ ասում են, Ռոբերտ Քոչարյանը հանցագործ է։ Այդ շոուները կգնաք, Հարություն Հարությունյանի մոտ կանեք։ Ձեր մոտ լավ է ստացվում իր մոտ շոուները անելը, գիտեք։ Դուք հիմա ապենակորեն նշված եք։
Շտապօգնությունը Ռոբերտ Քոչարյանի համար կանչեք։ Շտապօգնություն կանչեք, եթե վատ եք զգում կանչեք։ Հա, կանչեք, շտապօգնություն, մարդը վատ է։ Շտապօգնություն կանչեք, այս մարդը վատ է։ Չէ, տեսա վատ եք զգում դրա համար, շփեցի ջուրը ձեր վրա։ Վատ եք ինձ։ Ասացի մի քիչ նորմալանաք։ Այդ մալածից էս աղջկան, մտել ասլած պեջ, որ հայտնի են է, ծեծելու, մարդ ծեծելու վրեն շիշպրտելու բանու առարկներով, մտել ամեջները ու շատ դուխով էլ խոսում է, լավ անում, ապրես դու, ապրես դու, այս ինչի չեմ կարում, բացեմ։ Սրանք բոլորը կարդացել ենք ոնց որ ժողովուրդ ջան, տեսնեմ բան չեմ մոռացել։ Չէ, ստեղ ոնց որ ամեն ինչը ասել ենք ժողովուրդ ջան, լավ, դուք էլ եք ինձ համար գեներալ չեք, վիճաբանություն Սերյան Օհանյանի և փող ոստիկանապետի միջև, եկեք սա էլ տեսնենք։ Անձնական մարդկանց ոստիկաններին բաներին ոնց որ իրանք բան են անում էլի, ոնց ասեմ, պատվիների թասիբներին են գտնում, որ մարդիկ թողեն դուրս գան ոստիկանական ուրեմն համակարգից։ Հիմա եկեք տեսնենք ինչ է ասում Վահագն Ալեքսանյանը։ Շնորհակալություն, սիրելի քաղաքացիներ, մենք այսօր ազգային ժողովի այս դահլիճում քննարկում ենք այն օրենքը, որի դեմ պայքարի շրջանակներում խորհրդանի դահլիճի աջ թևում նստած պատգամավորները ելել են փողոց և իրենց գերթանկարժեք ավտոմեքենաներով որոշել են փակել ձեր փողոցները։ Ինչպես Տիկին Գալյանը նշեց, այս պայի դրությամբ կահարուցված 300 գործ, որոնցից միայն 9-ով գնահատվող չափը վնասի, որը պատճառվել է Հանրապետության ու պիտի վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը, կազմում է 43 միլիարդ դրամ, միայն 8-ով, 300-ից, ու այս 300-ն էլի դեպ սահմանաչափը չի, վստահաբար նոր գործեր են լինելու։ Ու բնական է, որ այս մարդիկ պիտի պայքարեն իրենց ունեցվածքի պահպանման համար, բնական է նաև, որ դա չպիտի անեն ուղիղ տեքստով, պիտի դա փորձեն քողարկել, օրինակ Արցախի դրոշի հետևում։ Սակայն, օրինակ պատգամավոր Աննա Մկրտչյանը, որ տենդակին կերպով փողոցներում փորձում էր ոստիկաններին գրկել, ծարս լինել նրանց վրա, կարծում Արցախը փրկելուց առաջ լավ կաներ, իր հորը հորդորեր, որպեսի Քասախը փրկեին, Քասախ գյուղը, որի բոլոր հողակտորները գրեթե ինչպես պարզվեց, կամ Աննա Մկրտչյանի անունովա, կամ եղբոր անունովա, կամ ընտանիքի մյուս անդամի անունովա։ Վայ Հակոբյանը, իրեն թույլ է տալիս Իշխան Սաղաթելյանի հետ մեկտեղ Հայաստանի Հանրապետության ոստիկանների վրա մուննատ գալ, ասել ձեր վրա մատ թափ կտամ, հայհոյել։ Ես էլ այստեղից ասում եմ, գլուխներդ պատին կտակ, պարոնայք պատգամավորներ, այն որ դուք անձեռնմխելիություն ունեք, դա դեռ չի նշանակում, որ դուք բարոյական սահմաններ էլ չպիտի ունենաք։ Ու եթե դուրս եք եկել ձեր թալանի համար պայքարելու, բարի եղեք գոնե այդ ամեն ինչը անել բարեկրթության սահմաններում, ու ամեն երեկո, երբ որ կանգնում եք 2,000-3,000 քաղաքացիների առաջ, բաց փողոցների միջավայրում հայտարարում, որ քաղաքը պարալիզացվել է կամ պարալիզացնելու եք վաղը, անպայման հիշեք, որ Հայաստանի Հանրապետությունում միակ պարալիզացված բանը, որ լինելու է, լինելու են ձեր թալանած հաշիվները ու ձեր թալանած գույքը։ Շնորհակալություն։
Մի անշանակ։ Հաստել եւ հաստել տերորի գրել է 4 իշխանությունը։ Մարտակերտում Արցախի քաղաքական որոշ ուժեր հավաքեն կազմակերպել, որտեղ իրենց աջակցությունն են հայտնում Հայաստանում ընթացող դիմադրության չակերտավոր շարժմանը։ Հանդրահավաքի ներկա եղել Մարտակերտի շրջակազմի ղեկավար Արսեն Ավանեսյանը, ՀՅԴ Արցախի Մարտակերտի կոմիտե ներկայացուցիչ Ալիք Սարգսյանը, ՀՅԴ-ն դաշնակցությունն էլ, եթե չգիտեք, ասեմ։ Հավաքի մասնակիցները պարզել էին պաստառներ, կեցե միաբանությունը զարթնի լավ, Արցախ ոտքի հայը պիտի մնանք գրություններով, ինչպես նաև հնչեցել միացում պայքար հաղթանակ առանց Թուրքի Հայաստան, Հայաստան Արցախ սփյուռք կարգախոսները։ Եղավ, սփյուռքից մենակ դաշնակցական օֆիսները ձեզ կմիանան, սփյուռքի ոչ մեկ ձեզ չի միանան։ Սփյուռքը շատ լավ գիտի, իր վրա զգացել է դուք ով եք։ Չորս իշխանությունը գրում է, սադր փարք է, աջակցություն են հայտնում, թող հայտնեն, վանկարկում են առանց Թուրքիա Հայաստան, դա էլ հասկացանք։ Բայց Ստեփանակերտում մանկապարտեզի եւ դպրոցի երեխաներին հավաքել են շարք կանգնեցրել եւ ստիպել գորալ Նիկոլ Դավաճյան եւ երթվել վրեժ լուծել։ Մեզ թվում է, որ սրա գաղափարը պատկանում է Նայի Հունանյաններ բուծող ուժերին։ Հիմիկվանից երեխաներին տերորիզմի այբուբեն են սովորեցնում։ Մեծ հաշվով Քոչարյանն ու դաշնակցությունը հեղաշրջում անելու այլ տարբերակ չունեն։ Իրենք բազմից են խոստովանել, որ քաղաքականությունը իրենցը չէ։ Այս ընդդիմադիր շարժում կոչված առանց տապալումների շարան է։ Աբեկչությունն ու քաղաքական սպանությունների տեխնոլոգիան միակ գործիքակազմն է, որի շնորհիվ հնարավոր կլինի հասնել այն նպատակներին, որ իրենց արչեւ դրել են հոկտեմբերի 27-ը ՎԿ։ Այնպես որ բացառված չէ, որ ինչ որտեղ արդեն Նայիրի Հունանյաններ են թրծվում, զենքերի հետ վարժություններ անում, սկսվում է տերորիզմի լեգիտիմացման փուլը, գրել է 4 իշխանությունը։ Իրան-Ադրբեջան սահմանին տեղի ունեցել կրակոցներ կամ էք սպանված ադրբեջանցի, ռուս պատգամավորին ձերբակալել են Մեքսիկայի եւ ԱՄՆ-ի սահմանը ապօրինի հատելու ժամանակ։ Վլադիվովոստոկի քաղաքային դումայի պատգամավոր Վիկտոր Կամեշնիկովը, ով եղել է ՌԴ կոմունիստական կուսակցության ինշան բողոքի Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությանը, ձերբակալվել է Մեքսիկայի եւ ԱՄՆ-ի սահմանին, այս մասին հայտնել է ռուսական լրատվամիջոցները։ Ձերբակալվածը դեպի ստույգ հայտնի չէ պատճառը, ենթադրաբար սահմանին ապօրինի հատելու համար է, ասվել է գործակալության աղբյուրը։ Վիկտոր Կամեշնիկովի բջջային հեռախոսն այսօր անջատված է եղել։ Վլադիվովոստոկի դումայից հայտնել են, որ մարտի սկզբից պատգամավոր Կամեշնիկովը չի մասնակցում ներկայացական մարմնի աշխատանքներին, թե որտեղ է նա հիմա, մենք տեղեկություն չունենք, ավելի լավ աղբյուրը։ Պատգամավոր Կամեշչիկովին գտնվել վայրի մասին տեղեկություն չունի նաև ՌԴԿՕՄ կուսի Մարսկոմի առաջին քարտուղար Անատոլի Դուլգաչովը։ Կուսակցությունը լքելու մասին նրա Փետրվարյան հայտարարությունից հետո մենք նրան առաջարկեցին հրաժարվել պատգամավորի մանդատից, բայց նա այդպես էլ չեկավ, ասել է Դուլգաչովը։ Կոտրել են ռուսաստանյան խոշորագույն Սբերբանկը, սա սկիզբն է։ Անանիմուսի հակերները կոտրել են ռուսական Սբերբանկը։ Անանիմուսը կոտրել է Սբերբանկը Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի ամենամեծ բանկը, անվանում է, ասվում է հակերների Twitter-ի պաշտոնական էջում տեղադրված գրառման մեջ։ Նշենք, որ ռուսական համացանցում վերջին օրին տեղեկություններ են շրջանառվում, որ խոշոր հարձակումներ են նախապատրաստում ռուսական բանկերի IT-ում կենտրոնական բանկի դեմ։ Տեղյակ աղբյուրներ նշում են, որ այդ հարձակումների բանկերը դժվար թե կարողանան լիարժեք դիմակայել, ինչը բանկային համակարգում կարող է քաոս առաջացնել։ Նշենք նաեւ, որ ըստ տեղեկությունների Սբերբանկը շակալ բանկերի top manager-ները լքում են իրենց պաշտոնները։ Մի հատ էլ էստեղ աչքի տակով նայեմ, էստեղ դեռ ոնց որ բան չեմ մոռացել։ Հա, էս նյութը պետք է կարդայի Ժորժան էս Դավաճանության հետ կապված, չգիտեմ ինչի չի բացում, երևի հանել է, մի հատ նայեմ։ Ահա։ Ուրեմն Սյոբանը Ռոման Բաղդասարյանը գրել էր 1992 թվականին ապրիլի 8-ին ժամը 23-ին Բալահովիտ գյուղի մոտ Երևանից 10 կիլոմետր հեռավորության վրա ԱՊՀ դաշնակի զինված ուժերի մոտորահրաձգային 164-րդ մոտորահրաձգային դիվիզիայի պահեստերում հրդեհ է բռնկվել եւ մի քանի րոպե անց արկերը սկսել են պայթել։ Հրդեհի երկրորդ ընթացքում 8 պահեստերից 5-ը պայթեցվել են։ Արտակարգ իրավիճակների պետական կոմիտեի տվյալներով պայթել է 60,000 տոննա զինամթերք, 5,000 հրթիռ, 30,000 հակաօդային, 10,000 տանկ, ինչպես նաև պարկուչ։ Բեկորները ու չպայթված արկերը ցրված են 5-ից 7 կիլոմետր ուղղությամբ։
Ճշմարտությունը այս է, որ այս պահեստից ըստ լուրերի կարելի է զենք տեղափոխել Արցախ եւ տեղափոխվում է։ Բայց Արցախցի գեներալ կոչվածը տեղեկություն է արտահոսել Մոսկվա եւ այնտեղ որոշել են պայթեստել Հայաստանի պահեստները, որպեսզի մեզ թողնեն առանց զենք։ Իսկ Հայաստանը զենքը գնի, Մոսկվայից։ Ղարաբաղի գեներալը Պակում այս արտահոսքից հետո բարձրացում ստացավ եւ լավ պաշտոն Հայաստանում։ Առաջիկայում ֆիլմ կթողարկեմ այս խայտառակ պատմության մասին, գրել է Ռոման Բաղդասարյանը։ Այսպիսի բաներ, շնորհակալություն ժողովուրդյան, որ նայում էիք, աստված օրհնի բոլորիդ, կհանդիպենք հաջորդիվ, վաղը, ակապակա, աստված օրհնի բոլորիդ։